ընդհանրապես անհրաժեշտ է քննարկել այն, ինչ քննարկվում է եւ պատրաստ է քննարկել։ Իսկ եթե տարբեր անձանց կողմից հնչած տարբեր գաղափարների հավաքածուի վերաբերյալ քննարկումը իրականացվել, ուր դա սկսում է քննադատվել, ես չգիտեմ, թե ինչ պետք է ես ներկայացնեմ։ Տեղեկատվության ազատության մասին օրենքի վերաբերյալ աշխատանքը կարում է միանշանակ կարում է, եւ կարծում եմ, որ հենց որ պատրաստ լինեն որոշակի մոտեցումներ, դրանք կներկայացվեն հանրությանը եւ հատկապես նաեւ զարգանամիջոցներին, որովհետեւ դուք առաջին պահանջարկն եք տեղեկատվության հետ կապված, եւ առանց այն քննարկման որևէ նոր նախագիծ առաջացնել չի կարող, բայց պետք է քննարկվի այն նախագիծը, որը մշակում եւ ներկայացվում է արտադրության նախարարությունում, այլ ոչ թե ինչպես արդեն նշեցի, արտադրության